Քննարկում ենք հարց համար 72-ը Մեսրոպ Պապիկյան, Մեսրոպ Մեսրոպյանի ներողություն Հայաստանի Հանրապետության կոտաղիքի մարզպետ նշանակելու մասին։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան, համեցեք կողմը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 163-րդ հոդվածի 2-րդ մասով և տարածքային կառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի 1-ին մասով, Հայաստանի Հանրապետության կառավարությանը առաջարկում է Մեսրոպ Մեսրոպյանին նշանակել Հայաստանի Հանրապետության կոտայքի մարզպետ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Մեսրոպ Մեսրոպյանը հանրային ծառայությունների կառավարման հանձնաժողովի անդամ էր և մարզպետ նշանակվելու առաջարկի կապակցությամբ հրաժարական է տվել հանձնաժողովից, պարոն Մեսրոպյան, խնդրեմ երկու բառով ներկայացրեք ձեզ։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ վստահության համար, մեր երկրի այս դժվար օրերին հետպատերազմական շրջանում ստանձնում եմ կոտայքի մարզպետի պաշտոնը և լավ եմ հասկանում պատասխանատվության ամբողջ չափը, աշխատանքիս ընթացքում կանեմ հնարավոր ամեն ինչ, արդարացնելու բոլոր սպասումները։ Խոստանում եմ ծառայել բացառապես Իշա Հայաստանի և հայ ժողովրդի։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, պարոն Մեսրոպյան, հաջողություններ ենք մաղթում ձեզ կոտայքի մարզպետի պաշտոնում։ Հարգելի գործընկերներ, մեր օրակարգը